avem de denunțat, avem de lucru care a cântat un artic, a sărat puțin. Aștept că ce poate, ce poate nu, ce bine. Avem de plan B, plan G. Înșiune, pură fete, băcă de ană, că băscorim asta. Ați să fie la cam văzut. Փորձեմ այսպես պատասխանել։ Պլան A էլ կա, B էլ կա, G էլ կա, D էլ կա։ Ուղղակի այդ բոլոր պլանները մի առանձնահատկություն ունեն, գուցե լինեն ընդդիմադիր գործիչներ, որոնք իմ հետ համակարծիք չլինեն, սա իմ խորին համոզմունքն է։ Այդ A-ից F բոլոր պլանները ենթադրում են մասսայական լայն կոնսոլիդացիա և հասարակության լայն աջակցություն։ Ոչ մեկին չթվա, որ ես հիմա հասարակության դերբանն եմ փորձում որևէ բան գցել։ Հիմա աջորդ կետին ասեմ, որպեսզի դա տեղի ունենա, անհրաժեշտ է հասարակությանը տեղյակ պահել։ Ինչով մենք հիմա զբաղվում ենք միասին։ Երբեք չի կարելի մեղադրել հասարակությունը չհասկացա։ Դա հասարակության գործը չի հասկանա։ Մեր գործն է փորձել բացատրել։ Եթե մինչև հիմա չենք հաջողվել, դա մեր մեղադրությունն է։ Ես դա անդադար ասում եմ, շարունակեմ ասել։ Ինչի համար ենք հիմա նստում խոսում, որտեւ ես հույս ունեմ, որ այն մի քանի հազար մարդով նայելու են այս ասուլիսը, իրենց մեջ կլինեն մարդիկ, որոնք այս ասածներից հետո գուցե սկսեն մի քիչ մտածել այս կամ այն կետի շուրջ, որոնք ասել, այս սպասի, չնայած Մամիջանյանն է հանրապետական, նա նախկին Թալանչի եւ այլն եւ այլն, բայց ոնց որ խելքը գլխին բաներ ասում, սպասի միակն, վայ չէ, իրոք սենց էր, վայ ես էլ իրոք սենց էր, վայ սպասում, որ սա է դավաճանը, ու սա է ամեն ինչի մեղավորը, այն ինչ որ մենք հիմա անում ենք, այդ ամեն ինչ, եթե նույնիսկ դա լինի մի հոգի ես ասուլիսի արդյունքում, ես կհամարեմ, որ ես ասուլիսը իմաստավորված։ Այնպես որ, հա, կա, այդ Ֆ պլաններ կան, բայց դրանք բոլորը ներառում են հասարակական լայն կոնսոլիդացիա, որին հասնելու համար պետք է մաքսիմալ շատ աշխատեն մեր հասարակության հետ, որովհետև եթե հասարակության ներկայացած այն փաստերը, որոնք արկա են, կոռուպցիայից մինչև անվտանգություն, Արցախ, բանակցային գործընթաց եւ այլն եւ այլն, ես վստահ եմ, որ հասարակությունը կայացնելու է ճիշտ որոշում։ Խնդիրն է այստեղ այդ փաստերը հասցնել հասարակությանը բոլոր հնարավոր խողովակներով, նրանցից մեկը հիմա այս ասուլիսն է։ Մենք այդքան ժամանակ ժամանակ չունեինք սկսած 18 թվականի ապրիլի 25-ից, որովհետև այն սխալները, որոնց մասին ես խոսեցի, դրանց մեծ մասի հիմքը դրվել է 2018-ի ամռանը այս կամ այն հիմարագույն բանակցային հայտարարություն։ Այնպես որ ժամանակ մենք իսկ զբանել չունենք։ Ժամանակ ունենալ չունենալու խնդիրն է, այլ ընդրանք գույցուն չունի այդ։ Միակ տարբերակը մեր քաղաքացիների իրենց հետաքրքրող, իրենց համար հարազատ լեզվով և խողովակով հասցնել փաստերը։ Ժողովուրդը միամիտ չի, ժողովուրդը շատ խոհեմ, նույնիսկ քաղաքական մակարդակում։ Եթե ճիշտ ձևով իր հետ խոսես, ես վստահ եմ, որ արդյունքի կհասնես։ Ու հարավել ես, որ նորից ասեմ, ժամանակ լինել չունեմ, այլ ընտրակ չկա, պարզապես չկա։ Կա ներենք էլի կարող ենք։ Հայ, հասկե չէ։ Օրինակ, վերջին ընտրությունները կոնկրետ ասենք Իշխանասարում, տեսակ ինչ արդյունքներ ունեցան։ Ինչու չգիտեմ, նախ ընտրական խարուզը կամ պարզապես մարդկանց հետ չեք հանդիպել, որ գոնե այսքան խայտառակ։ Ես իհարկե ես ասում եմ մեր մասը դրա մասին չէ, բայց ամեն դեպքում պատասխանեմ, երբեք հնարավոր չի Հայաստանի նման քաղաքական մշակույթով երկրներում զուգահեռներ տանել թիմ ընտրությունների արդյունքների և համապետական ընտրությունների պարագայում, որտեղ թիմ ընտրությունները Հայաստանում մեծավ մասամ, նա այսպես դրակերպում, ոչ քաղաքական է, այսինքն իհարկե ցավալի է, որ Իշխանասարում մենք ունեցել ենք այդ պատկերը և նաև նաև 5 մյուս տեղերում, որտեղ ԿՊ-ն արդյունքը գրանցել լավ, իրենց համար լավ, երկրի համար աղետալ է, դրանք պրոյեկտել քաղաքական որպես եզրակացություն այդ համայնքների ես չէի ցանկանա, որովհետև ամեն դեպքում համայնքներում ընտրությունները գնում են համայնքի չակերտների մեջ տիրոջ, կազմակերպչի, իսկ գյուղական համայնքներում նաև թե որ տոհմը ավելի մեծ կլինի դրամաբանությամբ, այնպես որ ես հասկանում եմ ձեր վրդովմունքը, իրապես հասկանում եմ, բայց որևէ կերպ այդ զուգահեռը 100% չի, ինչ որ ազդեցություն իհարկե ունի, բայց 100% քաղաքական ընտրության և թիմ ընտրության մեջ։ Սա իմ կարծիքն է, ազնվական հավասարակշռում։
Պարոն Մամիջանյան, հիմա նաև այն թեզն է շրջանառվում, որ անձերի փոփոխությամբ իրավիճակը չի փոխելու, որտեղ այդ արդեն այդքան վատ է վիճակը։ Ի վերջո ընդդիմության, այսպես ասած, ծրագիրը որն է, հա, եթե չենք ստորագրելու խաղաղության պայմանագրերը, եթե միջանցք չի տրամադրվելու, ապա ինչ է լինելու, փորձելու են հիմա ասել, որ ռևանշ եք անելու, ինչ եք անելու, եթե Նիկոլը հեռանա։ 2021 թվականի արտահերթ ընտրությունները Փաշինյանը մի կողմ տնենք բոլոր հաղթումները վարչական ռեսուրսը բանակի օգտագործումը եւ այլն հաղթել է երկու հիմնական թեզի հիման վրա։ Թեզ համար 1 խաղաղության դարաշրջան, թեզ համար 2 Արցախի հիմնախնդիրը լուծելու են մադրիդյան սկզբունքների հիման վրա։ Երկուսն էլ ուտացել։ Երկուսն էլ խաբել են։ Հիմա մի կողմ դնելով անձանց նկատմամբ մեր քաղաքացիների դրական կամ բացասական վերաբերմունքը, սիրելի քաղաքացիներ, ձեր կարծիքով ով ավելի շատ գիտի պատերազմի և խաղաղության գինը, մարդիկ, ովքեր այդ պատերազմի առաջնորդներն են եղել և պատիվ են ունեցել այդ պատերազմում մարտնչել, ընկերներ, զինագիցներ կորցնել և հաղթանակ կերտել, թե լրագրողը ծախում, որը կյանքում մի անգամ մայիսին մասնակցել ապրիլյան պատերազմին, այդ մենակ Փաշինյանի մտածածվում մայիսին մասնակցել ապրիլյան պատերազմին։ Եվ երկրորդ պատերազմը բերել է աղետ մեր երկրի և Արցախի և հայության համար, ով ավելի լավ գիտի խաղաղության գինը։ Հիմա ի՞նչն ռևանշ ներկայացնում։ Ինձ ԵԽԽՎ-ում Ադրբեջանի պատվիրակության ներկայացուցիչները անվանում են ռևանշիստ։ Ես հայրենասեր մարդ եմ, իրանց համար հայրենասիրությունը ռևանշիզմ։ Նշենք, որ ռևանշիստ մեզ անվանում են ԿՊԱ-ականները ու ադրբեջանցիները։ Պետա բացակայելույթները նաև դեպքում։ Հիմա ինչ վերաբերվում է անձի փոփոխության եւ ոչ մի բան չփոխվելու մասին։ Ժողովուրդ ջան, դա ձեզ ուզում են ներշնչել։ Սիրելի քաղաքացի, շատ խնդրում եմ, մի հավատացեք, այն թեզը, որ անում են, ադեով էլ գա, չէ։ Ես հենց նոր 8-9 կետ թվարկեցի, որը տենց չպիտի լիներ։ Ասեցի, ինչ կարելի էր անել, տենց չի։ Այդ անելանելիությունը, որը տարբեր խողովակներում Facebook-յան մեծ լսարան ունեցող որոշ կիսաբլոգերներից մինչև նախկին և ներկա պաշտոնյաներ փորձում են ներշնչել, հասարակությունը, դա այդպես չի, ամեն ինչ կորած չի, ով են լինի սենց վատ չի լինելու, դա ընդհանրապես իրանց համար աթոռը պահելու թեզ է։ Դե այս կետերի հետ կապված ես կարծում եմ ասացի, թե դրանցից յուրաքանչյուրի պարագայում ինչ կարելի է անել առնվազն, վստահեցնում եմ, որ այդպիսի պատասխաններ կան բոլոր կետերի հետ կապված, միատել բայց կարևոր շատ կա։ ԿՊ-ի և Նիկոլի սիրած մոտեցումն է հասցնել կոլապսի ու հարց տալ, իսկ դուք լինեիք, թե չէիք անիք, մենք որ լինեինք, այդտեղ չէր հասնի։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը դուք ինչ կանեիք, մենք որ լինեինք, ինչպես ռուսական կողմներ առաջարկեն, հոկտեմբերի 19-ին կկանգներ պատերազմը։ Ես չեմ ասում, որ 5-րդ օրն էր պետք կանգնեցնել պատերազմը, ինչպես քեզ զեկուցել է Գենշտաբը։ Հիմա նույնը էստեղն է, իսկ դուք ես փուլում ինչ կանեիք, մենք մինչև այդ լիքը սխալներ չէինք անում, բայց դու հիմա ասել ես մի կետի ու ամենայն հարգանքով, բայց հայկական ժամանակի սլիվը իմ համար տենց 100% իրականություն չի էլ, իրենք տենց բազմասերյանոց են խոստացել, ասել են, որ ԱՄՆ-ի և Ռուսաստանի և Եվրոպայի հանակցային դրույցներն էլ կհրապարակեն իրենց հավաստի աղբյուրներով, հավաստի աղբյուրներից վերցրած, բայց դա իմ համար վերջնական ճշմարտություն չի էլ, որովհետև Շուշին արդեն ընկել էր, Փաշինյանը հենց մարտերից էր խոսում, ու այսպիսի դեպքերը ահավոր շատ են, որ ինքը օրհասական պահին ուղղակի ստել է։ Դուք ինձ ակնկալում եք, որ ես հավատամ իր խոսքի վրա, կներեք, բայց դա հնարավոր չի։ Սկս հա իրականություն, դա պարզապես արվող ներշնչանքը, օրհասական է վիճակը, այո, շատ ծանր է, ես համարում եմ, որ 3 հանրապետությունները, 3 հանրապետությունների պատմության մեջ սա երևի ամենածանր կամ ամենածանր կամ ամենածանր կետերից մեկն է Հայաստանի համար։ Նայում ես համակարգը։ Բայց դա չի նշանակում, որ
ով էլ լիներ, կամ դե արդեն ոչինչ անել նաև ոչինչ է, միշտ անել ինչ ու իման նարավ։ Պան Մանուջանյան, սեպտեմբերի 13-ին հանրասյուվերեն տարածքում երկու անդրեջանյան ադրեսը իրականացրեց, շատերը քաղաքական պատերազմ են դա անվանում, այդ ադրեսի հետևանքները ստուգելու համար մի շարք միջազգային դիտորդներ եկան և ստեղծեցին հետևություններ արեցին, հայտարարություններով հանդես եկան։ Այդ կոչերը, հայտարարությունները որքանով են բավարար ադրբեջանի հետագա ագրեսիան հետևելու համար կամ առհասարակ ադրբեջանի կանգնեցնելու համար։ Նման հարցերի պատասխանից միշտ հարցի պատասխանը սկսում է առաջին նախատեսությամբ։ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը Հայաստանի Հանրապետության զինված ուժեր։ Այդտեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Այն զինված ուժերը, որը Փաշինյանը քանդել է։ Մայկա Գրուբնիկ բան։ Այն զինված ուժերը, որոնց մասին իր պատկերացումները սահմանափակվում են Գրուբնիկով և Մայկայով։ Այն զինված ուժերը, որտեղ ինքը թեզեր էր մտցրել հրաման չկատարելու ավանդույթ, հաղթանակած գեներալներին պախարակելու, առասարակ բանակը պախարակելու, իսկ հիմա շարունակում է նույնը այն գումարով բանակից օրինական ազատվելու եւ այլն, եւ այլն ասում։ Այդ բանակն է առաջին մեր երաշխավորը զինված ուժերը, իրանք դա չեն հասկանում, մենք հասկանում, բայց այնուամենայնիվ միջազգային արձագանքը շատ կարևոր է։ Հիմա ելի ստիպված են հետ գնալ իր այդ խայտարակության, որը ինքան անվանում առանցազրույց ժամանակ, Փաշինյանը կրկնվեմ ասեց, որ 44 օրյայի ժամանակ միջազգային հանրության արձագանքի հաստատի բացակայությունը կամ շատ փոքր ծավալը կապված էր նրանով, որ COVID էր։ Նախ COVID-ը այն ժամանակ արդեն այդքան էլ մեյնստրիմ չէր, բայց դա մի կողմ ունենք, դու խելագարչ ես։ Այսինքն դա է պատճառաբանությունը։ Հա, այսինքն մենք չկարողացանք մեր միջազգային գործընկերներին հասցնել իրականությունը, որտեղ COVID-ը էր։ Լուրջս ասում։ Դե ուրեմն ագնեին հանել գործից, թորոշան դա զբաղվել։ Եվ լավ հասկացում։ COVID-ի հետ։ Ինչի համար եմ ես սա ասում, որովհետև քարորիա պատերազմի ժամանակ Միսկի խումբը, որի հավաքական կազմի մեջ է մտնում Թուրքիան, հայտարարություն էր տարածել, որ ոչ է հնում անհապաղ կանգնեցի ռազմական գործընթացը։ Վերադառնալ ուժի չկիրառած սկզբունքի։ 44 օրը պատերազմից մի ամիս առաջ հայ դիվանագիտության միակ հույս լիտ մակուսը ազգային ժողովում ասել էր 100% Թուրքիան չի ներգրավելու պատերազմական գործողությունը։ Թուրքիան ուղիղ ներգրավվածություն էր 44 օրը, ուղիղ, և դա իրենք դա ընդունելու։ Հիմա նույնը գնանք նաև վերջին ագրեսիայի հետ կապված, բայց մինչև վերջին ագրեսիան ախր լիքը բաներ կան, որ սրանք չեն իրականացրել։ Այլ օղակներից, այլ աղբյուրներից, աշխարհակահաղական այլ կենտրոններից 44 օրյա պատերազմի ժամանակ և դրանից հետո հայտարություններ տարածվել, որ ադրբեջանական կողմից կռվում են նաև վարձկան զինյալներ Սիրիայից եւ այլն, եւ այլն, եւ այլն, տերորիստներ, որոշները դրանք կապում էին Իսլամական Հանրապետության հետ, եւ այլն, եւ այլն։ Ո՞ւր է դրա նյութականացումը, ո՞ւր է բանաձև, ո՞ւր է հայտարություն։ Ախր այդ մենք էլ չենք ասել, է հանրությունն է միջազգային դրա մասին բարձրաձայնել։ Ինչքան ապիկար դիմես, որ դա չկարողանաս հետո դարձնես Հայաստանի համար օկտավետ բան։ Մի անգամ էլ հիշեցնեմ, երբ որ Ղազախստանում տարածվում էին որոշ դեպքեր էին տեղի ունենում կապված ընդեղ ռազմական ինտերվենցիայի, հա, ՀԱՊԿ-ի կողմից ներգրավման եւ այլն, Հայաստանը ՀԱՊԿ-ի նախագահը Փաշինյանն էր խոսում այդ օպերացիայի մասին։ Ես սա մասին շատ եմ եթերում ասում, նորից պետք է ասեմ։ Ո՞նց կարող ես այդ շանսը չօգտագործես, եթե պաշտոնական միջազգային լրահոսում գնում է, որ Ղազախստանում եւ Միջին Ասիայում տերորիստական խմբավորումների ծավալած գործունեության արդյունքում ապակայացումը եւ այլն, եւ մի հատ հղում չասես, իսկ կարող է դրանք այն զինյալներն են ու այն տերորիստներն են, որոնք 44 օրյայի ժամանակ կռվել են Արցախում հայերի դեմ։ Լավ, ոնց կարելի է դա չօգտագործել։ Մի տարածաշրջանում է լայն իմաստով։ Ու այսպես կարող ենք շատ երկար խոսել։ Միջազգային հայտարարությունները, հասցեական գնահատականները էական են, այո, իհարկե։ Խնդիրը լուծելու են անվտանգությամբ, ոչ իհարկե։ Բայց ամենադեռ դրանք բաղադրիչներից մեկն է։
որոնք շատ կարևոր են, շատ հետևողական, պետք է դրանց վրա աշխատել, այո, ուստի նենց ոնց որ արվում է։ Պարոն Ամիջանյան